կարև բոլորին, փետրվարի 24-ին կլինի լիա լուսին, ժամը 16:30 րոպե, 5 աստիճան կույս նշանում։ Սա երկրորդ լիա լուսինն է այս տարվա, որը տեղի կունենա երկրից բավականին հեռավորության վրա, մոտավոր 405,000 կիլոմետր հեռավորության վրա, նրան անվանում են նաև ձմեր լուսին։ Քանի որ այս ամիս ձյունը ծածկում է գետինը, բնությունը սառած է, իսկ մարդիկ նվազեցնում են իրենց գործողությունը և խնայում իրենց էներգիան։ Սա մի ժամանակ է, որը թույլ է տալիս ձեզ նստել, մտածել և ժամանակ տրամադրել ապագայի մասին մտածելու համար։ Քանի որ նախկինում շատ դժվար էր այս շրջանում որս անել, այդ իսկ պատճառով այն նաև անվանել են Սովի լուսին։ Այս լիալուսինը կատարվում է կույս ձկներ ոլորտում։ Կույսը կառավարում է այն գործիքներն ու մեթոդները, որոնք մենք օգտագործում ենք մեր առօրյա կյանքը կառավարելու համար, իսկ ձկների գործիքներն օգտագործում ենք մեր հոգևոր եսը կառավարելու համար։ Հնարավոր է այս շրջանում ցանկանաք անջատել ձեր հեռախոսները և մեկուսանաք, բայց հակառակը այսօր պետք է արթնանալ և քայլեր ձեռնարկել։ Այսօրը մեր աշխատանքի, մեր սովորությունների, մեր առողջության և մեր առօրյայի վերաբերյալ մեծ բացահայտումների շրջան է։ Այս լիալուսինը հիանալի է նոր, սիրային ծանոթությունների համար, քանի որ մարդիկ դառնում են շատ իմպուլսիվ և սենտիմենտալ։ Այդ օրը կլինեք շատ անկեղծ, և ձեր իրական զգացմունքներն ու անկեղծությունը կներդնեք ձեր ռոմանտիկ հարաբերություններում, չփորձելով բարդացնել ամեն ինչ։ Ստիպված չեք լինի ինչ-որ բան անել, ուշադրություն գրավելու համար։ Ովքեր հարաբերությունների մեջ է, հնարավոր են թեթև հիասթափություններ, բայց հավատացեք, սա մի շրջան է, որի ընթացքում սիրտը պատրաստ է սիրո։ Աշխատանքի հետ կապված ավելի լավ է հետաձգեք կարիերայի հետ կապված բոլոր խնդիրները։ Փետրվարի լիալուսինը հաջողություն չի խոստանում բիզնեսում, ավելի լավ է ռիսկի չդիմեք ֆինանսական հարցերում։ Հրաժարվեք խոշոր ծրագրերի իրականացումից, ավելի լավ է կենտրոնանաք պլանավորման, փաստաթղթերի վերանայման վրա։ Եթե աշխատում եք, ապա հնարավոր են վատթարանալ հարաբերությունները ձեր գործընկերների հետ, այնպես որ աշխատեք նվազագույնի հասցնել ձեր շփումը, միայն խոսեք մասնագիտական հարցերով, ոչ մի անձնական թեմա մի բարձրաձայնեք։ Առողջության հետ կապված, եթե նույնիսկ դուք կզգաք էներգիայի ավելացում, միշտ ապեք մարզվել։ Փետրվարյան լիալուսին ժամանակ սիրտը, կողոսկրերը և աղիքները շատ խոցելի են, այնպես որ ֆիզիկապես մի ծանրաբեռնեք ձեզ։ Միայն կարող եք քայլել կամ վազել, դա բավական է տոնուսը պահպանելու համար։ Եթե ինչ-որ բաներ անելու ցանկություն չեք ունենա, մի ստիպեք ձեզ։ Նախապատվությունը տվեք սպիտակուցային մթերքներին, կատնամթերք, ձավարեղեն, բանջարեղեն և միս։ Ընտանեկան կյանքում հաճելի իրադարձություններ են սպասվում։ Ձեր զուգընկերը չի կամ երեխաների հետ շփումը կբերի շատ ժպիտ և ուրախ էմոցիաներ։ Դուք ինչ-որ հետաքրքիր բան կսովորեք, եթե կարողանաք ստիպել ձեր երեխաներին անկեղծ զրույց վարել։ Եթե ընտանիքում լարվածություն կա, դուք պետք է հանգստություն պահպանեք։ Ինչ որոշում էլ կայացնի ձեր երկրորդ կեսը, դուք պետք է դա ընդունեք։ Վեճերն ու կռիվները ձեզ ոչ մի տեղ չեն հասցնի։ Այս լիալուսինը կզգան այն մարդիկ, ովքեր ծնվել են 1-ից 9 աստիճան եկվորյակ, կույս, աղեղնավոր և ձկներ նշանում։ Դա այս նշանի ծնվածների առաջին 10-օրյակին է վերաբերվում, օրինակ 20-ից մինչև ամսվա վերջ։ Ջրային նշանները, խեզգետինը, կարիճը և ձկները ձեզ համար լավ շրջան կլինի։ Ձեր ինտուիցիայի շնորհիվ դուք կկարողանաք մանրակրկիտ գնահատել մարդկանց տրամադրությունները և կկարողանաք խուսափել լարվածությունից։ Խեցգետինը ձեռք կբերի ինքնավստահություն և կյանքի համը, նա կկարողանա հասնել նրան, ինչից նախկինում վախենում էր փորձել կամ նույնիսկ պատկերացնել։ Կարիճը վճռական կլինի, լինի պրոֆեսիոնալ թե սիրային հարցերում։ Այնուամենայնիվ դուք ստիպված կլինեք դիմակայել ձեր վախերին, քանի որ երջանկության ճանապարհը միշտ չէ որ հարթ է։ Ձկների մոտ հարաբերական հանգիստ շրջան է, նա կարող է կենտրոնանալ առօրյա խնդիրների լուծման վրա։ Այս միապաղաղությունը լավ միջոց կլինի ավելորդ մտքերը վանելու համար։
Օթային նշանները՝ եկվորիա, կշեռք եւ ջրհոս։ Դուք ձեզ բավականին հարմարավետ կզգաք։ Ձեր տրամադրությունը դժվար կլինի փչացնել։ Բոլոր դժվարությունները հաղթահարելի կլինեն։ Եկվորիակներն առանց խնդիրների կշարունակեն տեմպերը, տանը եւ նաեւ աշխատավայրում։ Անձնական կյանքը ներդաշնակ կլինի։ Կշերտները հետաքրքրված կլինեն տարբեր արվեստի նկատմամբ, կցանկանան իրենց շրջապատել գեղեցիկ իրերով։ Լավ ժամանակ է գնելում տան համար որևէ դեկորներ կամ թարմացնել ձեր զգեստապահարանը։ Ջրհոսը լի կլինի կրեատիվ գաղափարներով, և պետք է ուղիներ փնտրեք այդ էներգիան օգտագործելու համար։ Ընտանիքը ձեզ շատ կոգեշնչի, և նաև շատ ջանքեր կուղեք ընտանեկան հավասարակշռությունը պահպանելու համար։ Հողի նշանները՝ ցուլ, կույս և այծեղջյուր։ Այս ձյան լյուսնի էներգիան արդյունավետ կլինի աշխատանքի համար, չնայած շատ կցանկանաք հանգստանալ, սակայն եթե ձեր առջև նպատակներ դնեք, իսկույն կհաղթահարեք ծուլությունը։ Ցուլերը կենտրոնացած կլինեն աշխատավայրում գործընկերների հետ հարաբերությունների վրա։ Այս ընթացքում լավ կլինի լուծեք ձեր մասնագիտական կոնֆլիկտները, հակառակ դեպքում մասնագիտական նախագծերը երկար ժամանակ արգելափակված կլինեն։ Կույսերը կցանկանան տունը կարգի բերել և մաքրել, փորձելով համախմբել ընտանիքի անդամներին։ Ամեն պարագայում, եթե տանը կույս ունեք, ուրեմն պետք է չհակադրվեք իրեն։ Այծեղջյուրներն նուշ կունենան իրենց ծրագրերն իրականացնելու համար, սակայն չպետք է շտապեք, իսկ վերջնական հաջողության հասնելու համար ավելի լավ կլինի լավ պատրաստվել։ Կրակի նշանները՝ խոյ, առյուծ և աղեղնավոր։ Կրակի նշանները համեմատաբար քիչ ազդեցություն կունենան այս լոյալուսնի ժամանակ։ Դուք արմատապես փոփոխություններ մի սպասեք։ Դուք շատ էներգիա և ուժ կունենաք։ Խոյերը պետք է կենտրոնանան հիմնական բաների վրա՝ տուն, ընտանիք և ժամանց։ Առյուծները կարող են սիրախաղի մեջ մտնել, ինչպես նաև գայթակղվել և մեծ գումարներ ծախսել հաճույքի համար։ Աղեղնավորը բազմաթիվ խնդիրներ ունի, բայց չի հուսահատվի։ Դուք չեք կարողանում երկար ժամանակ ընկճված մնալ և միշտ ժամանակ կգտնեք զվարճանալու համար։ Տեսանյութի երկրորդ հատվածում կխոսեմ կենդանակերպի բոլոր նշանների մասին։ Խոյեր։ Խոյերի համար դա 6-րդ տունն է։ Եվ այն մարդկանց համար, ում խոյը գտնվում է առաջին տանը։ Հնարավոր է աշխատանքի ընդունվեք, նաև հակառակը կարող է որևէ աշխատանքային պայմանագիր ավարտվի այս երկու շաբաթվա ընթացքում։ Կարող է և ձեր աշխատակիցներից որևէ մեկը հեռանա աշխատանքից։ Ոմանք կարող են իրենց օգնական վերցնել, քանի որ կարող է դժվարանում եք երեխային խնամել կամ նաև տան գործեր անել։ Կարող է փոխվել նաև ձեր տնօրենը։ Կվերջանա նաև որևէ պրոյեկտ կապված ձեր հաճախորդների հետ։ Այն ամենը, ինչը կապված է աշխատանքի հետ կամ տեղափոխվելու մեկ այլ աշխատանքի հետ, դա ձեզ համար ավելի պարզ կլինի այս երկու շաբաթվա ընթացքում։ Ովքեր դեղորայք կամ բուժում էիք ստանում, դա էլ կավարտվի։ Նաև զբաղվեք ձեր առողջությամբ։ Այս լիալուսինը ցույց կտա ձեր թույլ տեղերը, և եթե որևէ տեղ ցավում է, ուրեմն զբաղվեք դրանով և մի հետաձգեք։ Կողը դուք պետք է փոխեք ձեր օրվա ռեժիմը։ Մտածեք, թե ինչից կարող եք հրաժարվել այս երկու շաբաթում ձեր առողջության համար։ Այս լիալուսինը նաև կարող է դուրս հանել ձեր հին խնդիրները, որոնք պետք է լուծեք և ավարտեք։ Ցուլեր։ Իհարկե, նաև այն մարդկանց համար, ում քարտեզում ցուլը գտնվում է առաջին տանը։ Դա ձեր 5-րդ տունն է։ Սիրով զգացմունքների տունը։ Հնարավոր է ձեզ համար ավելի պարզ դառնա դիմացինի զգացմունքները, սերը դեպի ձեզ։ Կարող է որևէ մեկը խոստովանի իր սերը, նաև որևէ նվեր կարող եք ստանալ, և կարող եք շահել որևիցե մի բան։ Ոմանք կարող են ծանոթանալ հակառակ սերի ներկայացուցչի հետ։ Ռոմանտիկ հանդիպում կարող եք ունենալ։ Ձեր հարաբերությունները կարող են տեղափոխվել մեկ այլ հարթություն, որը վերջնական մեկ փուլ է ավարտվի և սկսվի նաև մեկ մյուս փուլը։ Համենայն դեպս ինչ-որ բան պարզ կդառնա սիրո հետ կապված։ Եթե դուք ամուսնացած եք և ձեզ մոտ ամեն ինչ լավ է, ապա նորություն կլսեք ձեր երեխաների հետ կապված, հնարավոր է որևէ բան ավարտվի իրենց մոտ, օրինակ դպրոցը կամ քննությունները։ Ոմանք էլ կարող է դուրս գան աշխատանքից և զբաղվեն իրենց հոբիով։
Հնարավոր են ոմանց մոտ ավարտվի որևէ պայմանագիր, եւ կամ կրկին պետք է այն թարմացնեք, կամ ավարտեք արդեն այնտեղ ձեր գործունեությունը։ Ոմանք կարող են գնալ հանգստանալու, իսկ ովքեր ստեղծագործում են, հնարավոր է ավարտեք այն, ինչի վրա որ հիմա աշխատում եք։ Լիալուսինը նաև ավարտին է հասցնում ռոմանտիկ հարաբերությունները։ Եթե ձեզ մոտ խնդիրներ կային կամ ձևավորվել էր եռանկյուն հարաբերություններ, Լիալուսինը կարող է բացել այդ գաղտնիքը եւ ամեն ինչ կարող է ավարտվել։ Եկվորյակներ, դա ձեր 4-րդ տունն է եւ այն մարդկանց համար, ում առաջին տանը գտնվում է եկվորյակ նշանը։ Դա անշարժ գույքի տունն է, ձեր ընտանիքի, հենց անձամբ ձեր տան, հենց տունն է։ Եթե որևէ գործարքներ ունեք տան հետ կապված, ապա այն կարող է ավարտվել։ Նաև եթե ձեր բնակարանն եք վերանորոգում, դա եւս կարող է ավարտվել այս երկու շաբաթվա ընթացքում։ Միգուցե բնակարան եք գնում կամ վաճառում եւ պետք է որևէ գործարքներ կատարեք, ապա դա ավարտին կհասցնեք։ Ոմանք կարող են տեղափոխվել, օրինակ, եթե Վարշավայից ապրում, հնարավոր է որ ավարտվի պայմանագիրը եւ տեղափոխվեք մեկ այլ բնակարան։ Հնարավոր է որ նաեւ ձեր հարազատներին է որևէ բնակարան հարկավոր կամ կգան որոշ ժամանակ ձեր տանը բնակվելու։ Եվ հնարավոր է, որ ձեր երեխաներից որևէ մեկը տեղափոխվի եւ ապրի ձեզանից առանձին։ Ոմանք էլ կարող է իրենց ծնողների հետ սկսեն ապրել։ Ոմանք էլ կարող է գնան իրենց հայրենիք, կամ նաեւ կցանկանաք փոխել ձեր նաեւ ազգանունը, նաեւ ինչու՞ չէ անունը։ Լիալուսին ժամանակ շատերն են իմանում, թե իրենց իրական ծնողներն ովքեր են։ Նա միշտ պարզություն է մցնում։ Ճամփորդության, գրանցման, քաղաքացիության հարցերում կարող է եւս պարզություն լինել։ Պարզություն կլինի նաև օտար երկրում փաստաթղթերի հետ կապված հարցերում։ Նաև նորություն կլսեք ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկի վերաբերյալ։ Խեցգետիններ, դա ձեր 3-րդ տունն է, եւ այն խեցգետին եւ այն մարդկանց համար, ում խեցգետին նշանը գտնվում է առաջին տանը։ Դուք հնարավոր է որևէ տեղ ճամփորդեք, նոր ծանոթություններ, նոր շփումներ հաստատեք։ Կարող է որոշ մարդկանց հետ շփումը սահմանափակեք կամ ավարտեք, քանի որ կարող է որոշ հարցեր պարզ դառնան ձեզ։ Նաև եթե ճամփորդում եք, ապա կարող է վերադառնաք տուն։ Եթե որևէ կուրսերի եք հաջողում, հնարավոր է ավարտեք դրանք։ Նաև ուսումը կարող է ավարտեք եւ մեկ այլ տեղ դիմեք։ Ոմանց հարևանը կարող է գնալ, վաճառել եւ գնալ իր բնակարանից, կամ նաեւ ձեր քույրը եւ եղբոր վերաբերյալ որևէ բան ձեզ համար կարող է պարզվել։ Օրինակ, որ ցանկանում են ամուսնանալ կամ որ հղի են եւ այլն։ Այս լիալուսնի ժամանակ հնարավոր է որ մեքենա գնեք, վերջապես ընտրեք որն եք ցանկանում եւ կամ նաեւ վաճառեք ձեր մեքենան։ Կարող եք ստանալ ձեր փաստաթղթերը, մեքենայի տեղանձնագիրը կամ նաև վարորդական իրավունք։ Առյուծներ, դա ձեզ համար 2-րդ տունն է եւ այն մարդկանց համար, ում առյուծը գտնվում է առաջին տանը։ Դա 2-րդ տանն է լինելու ֆինանսների տանը։ Եվ լիալուսինը միշտ արդյունքներ է տալիս։ Եթե դուք ֆինանսե եք սպասում, գումարի եք սպասում, ապա այն կստանաք։ Եթե որևէ բաներ եք պատվիրել եւ սպասում եք, ապա դուք այն եւս կստանաք։ Որևէ փաթեթներ կամ նաեւ նվերներ կարող եք ստանալ։ Եթե ֆինանսական օգնություն չեք ստանում, համենայն դեպս պատասխանը կստանաք, թե ինչու չեք ստանում։ Հնարավոր է նաեւ վարկերի փակման վերջին շաբաթը լինի ձեզ համար եւ ավարտեք այն։ Նաեւ հնարավոր է, որ վարկեր ձևակերպեք եւ վերջնական որոշումը կլինի այս երկու շաբաթվա ընթացքում։ Նաեւ վերաբերվում է մեր ռեսուրսներին։ Ոմանք կարող են սկսեն առողջ ապրելակերպ վարել, հետևեք ձեր առողջությանը, ավելացնեք ձեր էներգիան։ Երկրորդ տունը դա նաև մեր ձայնն է, հնարավոր է որ ցանկանաք որևէ տեղում ելույթ ունենալ։ Այս լիալուսինը պարզություն կմցնի ձեր ինքնագնահատականի համար, թե որքան եք դուք ձեզ գնահատում, ձեր ծառայությունները, եթե դուք աշխատում եք հաճախորդների հետ։ Հարգելի Ուսեր, սա ձեզ մոտ առաջին տանն է եւ այն մարդկանց համար, ում անձնական քարտեզում գույս նշանը գտնվում է առաջին տանը։ Դա նշանակում է, որ հենց ձեր տանն է լինելու։
Առաջին տունը դա մենք ենք, մեր տեսքը, արտաքինը, թե ինչպիսին է ձեր հենց տեսքը։ Կարող է փոխվել ձեր ոճը։ Կարող եք ձեր արտաքին տեսքը, մազերը, հագուստը փոխել։ Ոմանք էլ կցանկանան փոխել իրենց անձնագիրը, նաև անունը։ Հնարավոր է, որ դուք հիմա ձեզ ներկայացնեք ուրիշ ֆորմատով, նաև ուրիշ մասնագիտությամբ։ Ձեր և ձեր սիրելիի հարաբերություններում պարզություն կլինի։ Կտեսնեք այն այնպես, ինչպես որ կա։ Նաև կարող են նոր ծանոթություններ լինել, ինչպես նաև բաժանում։ Ոմանք կարող են անցնել նոր էտապ, ավելի լուրջ հարաբերությունների։ Ավարտեք այդ ռոմանտիկ վիճակը և ավելի լրջացնեք ձեր հարաբերությունները։ Կարող է որևէ վերջնական որոշում կայացնեք, թե ինչ է կանելու հետո, ինչպիսին է լինելու միասին կյանքը կամ ձեր հարաբերությունները։ Ոմանք հնարավոր են ամուսնության առաջարկ անեն կամ ստանաք, կամ սիրո խոստովանություն։ Ովքեր ավելի ուժեղ կզգան այս լիալուսինը, ում ասցենդենտը գտնվում է 3-ից 8 աստիճան կույսում։ Կամ ովքեր որ ծնվել են ամսվա վերջ, օգոստոսի վերջ, որևէ նորություններ կարող եք ստանալ աշխատանքի հետ կապված։ Կշարքներ, դա կլինի ձեր 12-րդ տանը։ Նաև այն մարդկանց համար, ում անձնական քարտեզում կշարքը առաջին տանն է գտնվում։ Դա ազատման և ավարտի տունն է։ Լիալուսինը նույն է ձեզ տալիս։ Կարող եք ազատվել որևէ բաներից, որևէ որոշում ներկայացնեք վերջնական, որևէ բաներից կազատվեք։ Որևէ բան կարող եք ձեզանից հեռացնել, տալ ուրիշին և ազատվեք դրանից։ Որևէ բաները ավարտին կհասնեն, նաև դուք ինքներդ կհասցնեք ավարտին։ Ովքեր խնդիրներ կամ որևէ գործեր ունեք անավարտ օտար երկրում, ապա այն կարող է ավարտվել, վերջնակետ լինի դրանց։ Կարող է վերջապես ստանաք վիզա կամ վերջնական որոշեք, որ գնում եք մեկ այլ երկիր։ Որևէ հարցերում կարող է պատասխաններ ստանաք, որևէ բան ձեզ համար արդեն պարզ կարող է լինել։ Նաև կարող է ցանկանալ առանձնանալ, մնաք միայնակ, ոմանք կարող են նաև ազատվել բանտերից։ 12-րդ տունը դա նաև հիվանդանոցն է, հնարավոր է, որ կամ գնաք ստուգվելու, կամ որևէ վիրահատություններ կատարեք։ Շատ լավ է վիրահատություն կատարել նվազող լուսնի ժամանակ իհարկե։ Ոմանք կարող են ստանալ ժառանգություն կամ որևէ պրոցեսի ավարտը նաև կարող է լինել, կամ դատական գործընթաց եւ այլն։ Նաև հնարավոր է, որ ձեր կյանք վերադառնա նախկին հարցերը, որպեսզի դրանք ավարտին հասցնեք։ Դրանք այն հարցերն են, որոնք դուք արդեն գիտեիք դրանց մասին եւ դրանք ուղղակի չեք ավարտել։ Եվ այս լիալուսինը ձեզ ցույց կտա, թե ինչից պետք է բաժանվեք, ինչին պետք է վերջնակետ դնեք և ինչ պետք է նվիրաբերեք։ Հետևեք ձեր կյանքի նշաններին, նրանք ձեզ ցույց կտան դա։ Կարիչներ, դա կլինի ձեր 11-րդ տունը, նաև այն մարդկանց համար, ում անձնական քարտեզում կարիճը գտնվում է առաջին տանը։ 11-րդ տունը դա ապագայի տունն է և անցյալի արդյունքների տունն է։ Այս լիալուսին ժամանակ դուք կստանաք որևէ արդյունքներ, եկամուտներ։ Հնարավոր է որևէ ֆինանսական եկամուտ ձեր կատարած աշխատանքի համար։ Նաև կարող է հարաբերությունների արդյունքներ լինել, հնարավոր է որևէ մեկի հետ վերջնակետ դնեք ձեր հարաբերություններում, կամ ձեզ համար պարզ դառնա որևէ հարցեր, եւ անձնական, եւ ընկերական ոլորտում։ Ոմանք կարող են հղիանալ կամ երեխա ունենալ։ Կամ կարող է ձեզ ձեր ընկերներից ոմանք ծանոթացնել որևէ մեկի հետ, հակառակ սեռի հետ։ Եվ այս լիալուսնի ժամանակ շատերի երազանքը և ցանկությունները կիրականանան։ Հնարավոր է, որ ոմանց մոտ փոխվեն ձեր պլանները, նպատակները, ունենաք նոր երազանքներ։ Կսկսեք մտածել ձեր քայլերի մասին, որոնք պետք է կատարեք, որպեսզի հասնեք ձեր նպատակներին և ցանկություններին։ Ընկերների մասին կարող եք որևէ հարցեր իմանալ, որոշ պարզություններ կմտնեն ձեր հարաբերությունների մեջ, կամ կիմանաք որևէ բաներ ձեր ընկերների մասին։ Լիալուսնի ժամանակ շատերն են վերջնակետ դնում ընկերությանը։ Հնարավոր է, որ ոմանք հեռանան ձեր կյանքից կամ դուք ինքներդ հանեք իրենց, կամ հնարավոր է, որ ձեր ընկերներից որևէ մեկը գնում է հեռու օտար երկիր և ստիպված արդեն պետք է բաժանվեք իրենց։ Եթե դուք աշխատում եք օնլայն սոցցանցերով, այդ ոլորտում էլ ձեզ համար որևէ պարզություն կլինի, կլուսավորվի որևէ բան, ոմանք էլ կարող են ավարտել այդ աշխատանքը և զբաղվեն մեկ այլ գործերով։
Աղեղնավորներ, դա ձեր 10-րդ տունն է եւ իհարկե այն մարդկանց համար, ում անձնական քարտեզում աղեղնավորը գտնվում է առաջին տանը։ 10-րդ տունը դա կարիերայի կարգավիճակի տունն է։ 10-րդ տնով մարդիկ սովորաբար հայտարարում են, որ իրենք ովքեր են, որ իրենք օրինակ աստղաբան են կամ մեկ այլ մասնագիտություն, որոնք իրենց սկսում են երևալ։ Հանրությանն են ներկայանում իրենց դեմքով։ Եվ պարզություն կմտնի ձեր աշխատանքում, ձեր բիզնեսում։ Հնարավոր են ավարտվել որևէ պրոյեկտներ կամ կարող է փոխվել ձեր տնօրենը։ Որևէ տեղեկություն կարող եք իմանալ այն կազմակերպության մասին, որտեղ որ դուք աշխատում եք։ Ոմանք կարող է որոշեն փակել իրենց բիզնեսը կամ վաճառել և սկսել նոր գործերով զբաղվել։ Եթե դուք աշխատում եք որևէ մեկի մոտ, հիմա կարող է որոշեք աշխատել ինքներդ ձեզ համար, փոխեք ձեր կարգավիճակը։ Ոմանք էլ կարող են ստանալ նոր պաշտոնի առաջարկ կամ կցանկանաք ավարտել ձեր աշխատանքը և գնաք թոշակի։ Ձեր կարգավիճակի պարզություն կլինի, թե ինչ դիրքում եք դուք հիմա գտնվում և ով եք առհասարակ դուք ձեր աշխատանքի վայրում և ընտանիքում։ Այդ եղջյուրներ, դա կլինի ձեր 9-րդ տանը և այն մարդկանց համար, ում անձնական քարտեզում այդ եղջյուրը գտնվում է առաջին տանը։ 9-րդ տունը դա ձեզ համար ճամփորդության ժամանակն է։ Հնարավոր է, որ նաև հանկարծակի որոշեք և գնաք ճամփորդելու, կամ արդեն իսկ պլանավորել էիք, որ պետք է գնաք։ Բոլոր հարցերը կապված օտար երկրների հետ, փաստաթղթերի հետ, իրավաբանական հարցերով և այլն, այդ ամբողջին վերջնակետ կլինի, վերջնական կհասկանաք ինչ պետք կլինի և կավարտվի։ Որոշ հարցերի պատասխաններ կստանաք, որոշ արդյունքներ։ Կարող են նաև որոշ հարցեր պարզաբանվել։ Ուսման համար ևս շատ լավ ժամանակ է այս ընթացքում, այս երկու շաբաթվա ընթացքում։ Բայց հիշեք, որ լիալուսնից հետո լինում է նվազող լուսին։ Այս երկու շաբաթվա ընթացքում ասես ամեն ինչ կավարտվի։ Կարող եք նորություններ լսել ձեր թոռների վերաբերյալ, միգուցե ծնվեն կամ իմանաք, որ հղի են։ Լավ ժամանակ է որևէ բաներ գովազդելու համար։ Ընդհանրապես այդ տունը հաջողության տունն է, և դուք կարող եք իմանալ, որ որևէ հարցում հաջողության եք հասել։ Ջրհոսներ, դա կլինի ձեր 8-րդ տունը և այն մարդկանց համար, ում ջրհոսը գտնվում է առաջին տանը։ Դա ֆինանսների տունն է, բայց իհարկե ոչ մեր աշխատած։ Որոշ ֆինանսական հարցեր կարող եք վերանայել, որևէ բաներ նաև կվերահաշվարկեք։ Նաև կցանկանաք կրկին ներդրումներ անել։ Լիալուսինը միշտ ամեն ինչ լուսավորում է և ասես պարզություն է լինում։ Եվ արդեն կիմանաք ինչ անել և ինչպես։ Նաև կողը ֆինանսական նորույթ լսեք։ Հնարավոր է որոշ գործարքների ավարտ լինի կամ կարող է գումար ստանաք, նաև հնարավոր է, որ պետք է վճարեք որոշ գումար և այն էլ հանկարծակի։ Հնարավոր են հանկարծակի ծախսեր նաև։ Եվ իհարկե հնարավոր է պարզություն լինել, պարզություն մտնել ձեր հարկային գործերում, վարկերում, ձեր ամուսնու կամ կնոջ ֆինանսներում, նաև մեկ ուրիշի ֆինանսներում։ Հնարավոր են այդ ամենը դուրս գալ վերև, դուրս գալ ջրի երես, ինչպես որ ասում են։ Հնարավոր է, որ իմանաք, որ ձեր ամուսինը օրինակ շատ էր աշխատում կամ կինը շատ էր աշխատում, բայց քիչ էր գումար տուն բերում, կամ որ իրենց մոտ բարձրացել է աշխատավարձը։ Ձկներ, դա ձեզ մոտ կլինի 7-րդ տանը։ Նաև այն մարդկանց համար, ում անձնական քարտեզում ձկները գտնվում է առաջին տանը։ Դա հարաբերությունների տունն է։ Այս լիալուսինը կարող է ձեզ տալ որևէ հարցերի վերջնական լուծում, կապված ամուսնության, բաժանման և գործընկերոջ հետ։ Հնարավոր են գործարքների ավարտ, օրինակ արքու վաճառք ինչ-որ մի բանում։ Հնարավոր են ավարտվել որևէ պայմանագրեր։ Նաև դա կարող է լինել աշխատանքի հետ կապված պայմանագրի խզում, իհարկե գործընկերների միջև։ Նաև հնարավոր է վերջնական ստորագրություն, պայմանագրի կնքում և նաև կսկսեք ոնց որ մարդկանց հետ միասին աշխատել, վերջ, վերջնակետ կլինի։ Չնայած սկսելու համար այդքան էլ բարենպաստ չէ հիմա։ Որոշ գործարքներ, գործեր կապված ձեր հաճախորդների հետ կավարտեք, կվերջացնեք նաև իրենց աշխատանքը կամ վերջնական կպայմանավորվեք ինչ-որ հարցի շուրջ։ Հնարավոր է նաև ավարտվեն որևէ դատական հարցեր կամ պարզություն կմտնի այդ գործերում։
Եթե որևէ հարցեր կային անհայտ ձեր հարաբերություններում կապված ձեր զուգընկերոջ հետ, ապա կպարզանա դա։ Պարզություն կմտնի։ Ձեզ համար արդեն ավելի պարզ կլինի ամեն ինչ։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օրեր։